Այսօր նոր բան եմ ցույց տալու, Պրեգոմեշի, որ զարդ չի, բայց շատ լավն է։ 7 տարբեր կախազարդ է։ Իհարկե մեր կախազարդերը պետք է լինեին հայկական, բոլորիս մանկության եւ կյանքի մի մասը։ Հա, այդ ոնց որ ես եմ երևի։ Առաջին տուփը ու տեսնենք, թե որ կախազարդն եմ ներսում լինելու։ Րոպե, այստեղ բացելու տեղը կա։ Այս ձայնը լավն է։ Առաջին կախազարդը մատնակաշն է։ Շատ լավն է։ Մատնակաշն է, այստեղ PG-ն է Պրեգոմեշի ու կարելի է կախել։ Ու հաջորդը։ Ու դուք առաջինը տեսեք, հետո ես։ Ա, ձմերուկն է։ Ու մյուսը կես ձմերուկ, մյուսը։ Որն է։ Դե իհարկե, ծիրան։ Ունենց բնականի նման է, որ շոշափեք, լավն են հոր։ Բայց մի ոնց որ իրական լինի։ Ձեռքի աշխատանք են, ամեն մեկը։ Լոբին։ Ու Պրեգոմեշի PG-ն արծաթից չի, բայց շատ լավ մետաղից են պատրաստված։ Դե լոբինները։ Մյուսը ինչ կարա լինի, ինչ ես կարծում։ Գաթա։ Գաթա։ Տարկիրա։ Ծանոթ ունես Պրեգոմեշում։ Ռոբը ասել էր գաթա։ Փախլավա։ Փախլավա, մոտ է իր։ Սենց Այդ ամենահամբուրն է։ Հա, ուզում ես ուտես։ Ես ոնց շատ satisfying է։ Ասում ես, որ լինելու են մարդիկ, որ բոլորն են հավաքելու ամբողջ հավաքածուն։ Իսկ մա Վերջինը։ Նախավերջ։ Չէ, նախավերջինը։ Mystery-ն էլ է դրա։ Mystery-ն էլ է դրա։ Ու իսկական ինքը վերջում գա։ Այստեղ նկարները կան, թե ինչեր են տուփերում։ Okay։ Նուռ։ Նուռ։ Կարմիր։ Այս սենց ամբողջական նուռն է ու կիսատ նուռն է։ Ու մեջը սենց հատիկներով, որ սենց ուզում ես սենց անես։ Վերջինը, որը որ mystery-ն է, որովհետև ամենաեզակին է ու տարբերվող իր տեսակով մյուսներից։ Այս տեսակից շատ քիչ է լինելու տուփերում, որ այս այնքան լավն է։ Մենակ տեսնես, շատ լավն է։ Այս երկու մասից է բաղկացած, բայց տուփերը բոլորը փակ են լինելու, այսինքն չեք իմանա, թե որն է լինում, երբ ձեռք բերեք։ Միանգամից ամբողջ հայկական մթերային բանը հետդ ման ես տալիս։